օրը լինելու և ժամը 15:00-ին բոլորին հրավիրել եք այստեղ, ինչ սպասելիքներ և ակնկալիքներ ունեք։ Գիտեք, որ մենք նախաձեռնություն ունեինք անվստահություն հայտնելու և այդ նախաձեռնությունը արհեստական խոչընդոտվում է և ձգձգվում է այդ նախաձեռնությունը։ Ինքնին սրբազան հայրը հենց այդ նախաձեռնության համար էր ասում, որ կարևոր նախաձեռնություն է, որ իրապես կարևոր նախաձեռնություն է և մեր համար շատ պատասխանատու, շատ կարևոր։ Վաղը մեր հայրենակիցների այստեղ հրավիրելու նպատակը մեկն է, որ մենք կարողանանք ցույց տալ, որ մեր ժողովուրդը, մեր հայրենակիցները հաշ չեն այն իրողության հետ, որ հիմա գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունը։ Ոչ միայն սահմանազատման, սահմանագծման ապօրինի գործընթացի, այլ առհասարակ այս օրերի, ամիսների, տարիների ընթացքում իշխանության վարած քաղաքականության արդյունքում։ Ի վերջո մեր ժողովուրդը պետք է մեծականակ ուժերով, բազմահազարանոց, եթե ոչ 100,000-ներով հավաքվեն և կարողանան ճնշում գործադրել իշխանության վրա։ Մենք պետք է օրինական սահմանադրական ճանապարհով ճնշում գործադրենք իշխանության վրա և իշխանությունը ի վերջո հրաժարական ներկայացնի և հաշտվի երկրում փոփոխություններ անելու օրակարգի հետ։ Այն ճանապարհը, որ ընտրել ենք մենք, դա ժողովրդական ճնշումն է իշխանությունների վրա։ Մենք գնում ենք այդ նպատակով և մեր սիրելի հայրենակիցներին մեր ուղված կոչը նույնն է մնում։ Սիրելի հայրենակիցներ ջան, մենք բազմաթիվ անգամներ ասել ենք, որ ժողովրդական ճնշմամբ հնարավոր են Հայաստանում փոփոխություններ և վճռական փոփոխություններ, այսինքն նույն եթե ասում ենք իշխանության ներսում տարբեր օղակներում կան մարդիկ, որոնք որ իրենք կմիանան շարժմանը և ի վերջո մենք մեր ծրագրերին կազմ, դա ժողովրդական ճնշման արդյունքում է։ Մեր գործիքակազմերը ամբողջությամբ տեղավորվում են օրինականության շրջանակների մեջ։ Դրա համար նորից էլի կոչ ենք անում մեր հայրենակիցներին գան մասնակցեն և մենք իրենց մասնակցությամբ դեպքում երաշխավորում ենք, որ այդ փոփոխությունները տեղի կունենան։ Դրա համար ենք ասում, որ վճռորոշ է։ Վճռորոշ է այն հանգամանքը, որ շատ փակագծեր չենք ուզում ասենք, բայց կա որոշակի թիվ, որ այդ թվի դեպքում շատ-շատ մարդիկ պատրաստական են միանալ և նաև ասել, որ այլևս վերահսկողությունից դուրս է և իրենք չեն կարող իրավիճակին տիրապետել, տնորինել։ Դրա համար ենք ասում, որ ասում են գործողություն, այս ամբողջ օրերը գործողություն է։ Պետք է գալ մասնակցել, վստահել մասնակցել, այս տարիների ամիսների ընթացքում շատ են ասել, շատ է խոսվել դրա մասին։ Մենք այս ամիսների ընթացքում պայքարել ենք ամբողջ նվիրումով, հավատով, այստեղից տեղ չեն գնացել, փողոցներից, չգիտեմ, գյուղերից, ի վերջո հասնելու մեր բոլորիս նպատակներին։ Տեսեք, ասում եք սահմանադրական օրինական ճանապարհով հեռացնել այս իշխանություններին։ Ազգային ժողովի խորհուրդը մերժեց, այսպես կառավարության հրաժարականի կամ օրակարգ ձևավորելու մասին այդ միջնորդությունը ընդդիմադիր երկու խմբակցությունների։ Հունիսի 17-ին ասում են, որ կրկին չեն պատրաստվում միանալ, որովհետև այդպիսի օրակարգ չկա նրանց մոտ։ Ինչ օրինական այդ ասելը նշանակություն չունի։ Ժողովրդական ճնշմամբ, անհնազանդությամբ, խաղաղ անհնազանդությամբ և նաև այն գործիքակազմը, որ օրինական ճանապարհով տրված է մեզ անելու դեպքում, դա հնարավոր է։ Այսինքն, եթե ինչ-որ մի քանի պատգամավոր հայտարություն են անում, դա նշանակում է իրենց միասնական կարծիքն է, իհարկե ոչ, իսկ ինչքան մարդիկ հայտարություններ չեն արել, կամ նույն այդ մարդիկ, որոնք որ որոշներ է իրենցից, որ խոսում են, նաև այդ մարդիկ կուլիստերի հետևում ուրիշ բաներ են խոսում, այսինքն պետք չի այդ ամեն ինչի ցենց բարերից կարչել իրենց ասած բարերից։ Հայ ժողովուրդն է որոշում և օրակարգ թելադրում,
մեր ժողովրդական ճնշմամբ հնարավոր է մենք այդ ամեն ինչը տեսնում ենք եւ այդ ամեն ծրագիրը ունենք։ Պետք է ժողովրդի մասնակցությունը։ Ժողովրդի մասնակցության դեպքում կան բոլոր նախադրյալները իշխանապետ։ Այո։ Եվ մի հարց էլ, շատ են խոսում նրա մասին, որ ընդդիմությունը պատրաստում էր մանդատները վայր դնել, բայց տեսնում ենք, որ ամիս ու կես է անցել, բայց ընդդիմությունը մանդատները վայր չի դնում։ Պատճառը ո՞րն է, այսինքն այլ այսպես հույսեր կան, հա, որ կհասնեն իշխանապետության առանց մանդատները վայր դնել։ Իշխանությունը այդ մանդատը, այսօր այդ մանդատների արդյունքում աչե, որ անվստահության գործընթաց կա, իմպիչմենտի գործընթաց կա, որ երկրում նաև որոշակի նորից էլի, ասենք, պրոցեսներ են գեներացում։ Այսինքն, ինչ անշանակում, մենք մեր ձեռքի տակ եղած գործիքակազմը չօգտագործենք, ամեն ինչ պետք է օգտագործենք, արդեն այդ ամբողջ գործիքակազմը օգտագործելուց հետո, եթե տեսնենք որևիցե բան չի փոխվում, այդ մանդատներից էլ կհրաժարվենք։ Այդ մանդատները մեզ համար ինքնանպատակ չեն, բայց այդ մանդատները դնելով Նիկոլ Փաշինյանը չի հեռանալու։ Այդ թեզը պետք է ի վերջո հասկանանք, չկա նման բան, մոռացեք, չգիտեմ ով է այդ թեզը գցել։ Եթե վաղնել մանդատները վայր դնենք, Նիկոլ Փաշինյանը հաջորդ օրը չի հեռանալու, չկա նման կետ, նման դրույթ չկա։ Ո՞վ ասում, ո՞վ տենց բան ասում, չկա տենց բան, օրենքի մի հատ կետ բերեք, որով որ ազգային ժողովի պատգամավորը իրենց մանդատները վայր դնելով նման բան ալ։ Բերեք իշխանությունը մնալու է ազգային ժողովում եւ շարունակելու են իրենց։ Իհարկե, ի՞նչ։ Այսպես օրենք կա, որ միայն իշխան։ Իհարկե կա։ Այսպես մարդիկ ամեն ինչ, այսօր ազգային ժողովի աշխատանքը առանց անդիմության փոխոսնակի գործում է թե չի գործում։ Անդիմության պատկանող հանձնաժողովի նախագահների պաշտոնները ուզուրպացվել են։ Ազգային ժողովը գործում է թե չի գործում։ Բայց իհարկե դա էլ է հակաօրինական, ասես հակաօրին դոնթի բանաձևով կա, բայց դու այդ միջազգային հանրությունը այդ հարցերը տվել ենք, ո՞նց է խորհրդարանը գործում։ Դե ասում է, այդքան էլ ճիշտ չէ, պետք է տենց չլինի, բայց այդպես է։ Ինչ այդպես նման բան կարա եւ ասեն։ Ասենք իրենք ամեն կերպես մարդուն պահում են։ Այս մարդը, ինչ Իլհամ Ալիևը դիկտատոր չի։ Այդ նույն միջազգային հանրությունը Իլհամ Ալիևին չի պահում։ Ասում են, որ բռնապետը, ասում են, որ էթնիկ զտումներ է կատարել, ցեղասպանություն է կատարել, չեն ասում, չէ՞։ Նույնն էլ իրենց մարդն է այս մարդը։ Ասենք մենք պետք է ամեն ինչ օգտագործենք, բոլոր օրինական մեթոդները այս մարդուն հեռացնելու։ Պետք է ամեն ինչ անենք դրան։ Մեր ուժերը, կարողականությունը, ամբողջ ներուժը, ռեսուրսը դնենք դրա վրա, որ այս մարդը հեռանա։ Ուրիշ բաներով պետք չի մարդկանց ուղեղները լցնել։ Սա է օրակարգը, իսկ մանդատից հրաժարվելու պահը էլ եմ կրկնում։ Վաղը ես կես ժամ հետո պատրաստ եմ այդ մանդատները ինձ կամ իմ կերենի որևիցե մի բան չի տալիս։ Ընդամենը մեկ կաշկանդող հանգամանք կա, որ այդ բերման ենթարկելու պահը, որ բերման ենթարկել։ Ես միշտ պատգամավոր դառնալ եմ 100 անգամ բերման եմ ենթարկվել։ Այսինքն մի փոքր բան է, այտա որ կարողանում ենք կալանավայրեր ու մեր ընկերներին տեսնենք, մեկ էլ այդ պահին մեզ բերման չեն ենթարկում։ Գիտեք քանի ոստիկան է Բարսաշյան մոտեցել ինձ, ասել որ ատամները կրճատացնելով, ասում որ այդ մանդատը չներ քեզ, գիտեք ինչ կանենք։ Ասում եմ, անում եք էլի, ի՞նչ տարբերություն։ Աշոտ Սիմոնյանին։ Ինչ, Աշոտ Սիմոնյանին չեն անում կամ ինձ վրայերթի չեն ենթարկել։ ՈՒԱԶ Մագնիսի մեքենան ուր այդ վրայերթի ենթարկողը, կամ այս ամբողջ ընթացքում մեքենայի մեջ էլ են նստածրել։ Ամեն ինչ էլ արա, չէ, ասածս գիտեք որնա, որ մենք այս օրերի ընթացքում մեզ մի բան է պակասել, որ այն մարդիկ, որոնք որ գալիս եւ նաեւ կազմակերպություններ եւ կուսակցություններ գալիս եւ ասում են, որ շարժման կողքն են, իրենց ամբողջ ռեսուրսը եւ ներուժը օգտագործեն։ Հավատացեք, բոլոր են կազմակերպություններն ու կուսակցությունները եւ նաեւ անհատ մարդիկ, որոնք որ կշիռ ունեն, եթե իրենց ասածները անեն, Նիկոլ Փաշինյանը իր պաշտոնին չի լինելու։ Չի լինելու, ես ձեզ հավաստիացնում եմ։ Բայց դրա համար պետք է իրենց ամբողջ ներուժը օգտագործեն, ռեսուրս օգտ, ոչ թե ձևական ասես շարժման հետ ենք
գան իմիտացիա ստեղծեն, դե ստեղ լավ կլնի, շարժումը կհաջողի, դե մենք երևացել ենք ստեղ։ Բայց մի հատ էլ բալանսը պահելու համար մի հատ էլ ասենք բան չանենք էլի, մի հատ էլ կպեն, տենց չի լինում, տենց չի լինում։ Չեն ու իրենց բոլոր ներուժը չեն օգտագործում այն։ Ոչ։ Ոչ։ Պաճառը, ինչ գործ ունեն ապաշարժման։ Եթե տարբեր մարդկանց տարբեր մոտիվներ ունեն։ Եթե Կիրանցից ստացած ամեն մեկը իր բաժին հասանելի քաներ, հիմի Նիկոլ Փաշինյանը ստեղ չեր լինի։ Գալիս են, ասում են, հետո ասում են, այս մեկին չենք ուզում ստեղ տեսնենք, այս մեկին չենք ուզում տեսնենք, բայց մեկին դրան մոտ տեսանք, բայց մեկին, չգիտեմ, այս վրանի մոտ տեսանք, այս ինչ ասելու բանա։ Այստեղ կարող է բանալի ադրած ասեն, Բաղրամյան փողոցի վրա այս մեկը պիտի գա, մեկը չպիտի գա։ Կեղծ խոսակցություններ են, մեկին ես կարող է դուր չգամ, իմ անձը դուր չգա, մեկին են, մեկը դուր չգա, այնպես չի, որ ինչ որ մարդիկ ստե հավաքված մեկը մյուսի համար ուշքներ են գնում, այդ չի ականը, կարան և էլեմ կրկնում, ինձ էլ չսիրեն, բայց դե ինչ կապ ունի, մեկն էլ ինձ օրինակ բերի, ասի դե ես մեկը ստեղա ես չեմ գալիս, դա տարբերակ չէ, մասայական միջոցառումների, հավաքների, բողոքի, ցույցերի ժամանակ տարաբնույթ մարդկանց կարող ես տեսնել, ասեն բանա, դե սրբազանի մոտ կողքես մեկը կանգնած էր, ցանկացած մարդ կարող է գա իմ մոտ կանգնել, ցանկացած մարդ, դավաճանից սկսած, չգիտեմ, մանկապիղտից սկսած կարա էս պահին գա մեր կողքը կանգնի, ստեղ լինի, բայց խու բոլորին չեն ստուգելու, այդ ինչ կեղծ օրակարգա գցել են մեջ, էս մարդկանց պառակտում են, դա պառակտիչ գործունեություն է, գործողություն է, հարգելիս, սիրելիս, դրա համար մարդը պետք է առաջնորդվի, այսօր կա հստակ մարդ, որը որ բոլոր չափանիշներով համապատասխանում է այդ պաշտոնի լինելու, ազնիվ, բարոյական, պարկեշտ, հայրենասեր, նվիրյալ, ուղն ու ծուծով հայ, Բագրատ Սրբազանը, ես եթե մարդուն անուն են դնում, ուրեմն ես մեղքերի մեջ թաղված, չգիտեմ, ամենամեղավոր մարդ եմ ես երկրում, եթե մարդուն, ասենք մեր խնդիրը նրանում է, որ այսօր Հիսուս Քրիստոսն էլ իջնի, մարդիկ կան, որ ամենավերջին բարերը կասեն, ընկած մարդուն չէ, մարդը տուն չունի, տեղ չունի, կյանքի բերումով տենց է ստացվել իր կյանքը, անտուն մարդուն ձեր են առնում ու համեմատում, հայ է տեսակնա, հայ են տեսակնա, որ ընկած մարդուն ձերքը բռնի, բարձաստի, հաց ու ջուր տասի, անգամ ճշնամուն, եթե ճշնամի գերի է ընկնում, իր վերքը փաթաթում ես, տանում ես, չգիտեմ, իրեն խնամում ես, այդ է հայ մարդը, հայ տեսակ ինձ համար այդ է, ոչ թե այդ մի հատ, չգիտեմ, ինչ խումբը, որ ամեն մի, ասենք, կյանքը չդասավորված մարդուն, ասենք, նման տիպի պիտակավորում և համեմատել, ասել, էսա, չի կարելի, այդ է մեզ արժե զրկում, մենք շատ արժեքներից, ցավոք սրտի այս տարիների ընթացքում, շատ արժեքներից հրաժարվել ենք, շատ դեպքերում մենք մեղքեր ենք գործել, հավաքական մեղքեր ենք գործել և դրա համար այս օրին ենք, դրա համար մենք բոլորս մեր հերթին պետք է կարողանանք մեր ճիշտ քայլերի միջոցով, մեր նվիրվածության, մի բան կարան ստե, ամեն մի կուսակցություն, մի քաղաքական կուսակցություն, շարժում կարող է մի բան անել, անձնական օրինակով ցույց տալ, որ ինքը կանգնած է ոչ թե ինչ-որ հավակնությունների համար, ոչ թե ինչ-որ անձնական բարեկեցության համար, իր պետության հայրենիքի համար, որ օրհասական վիճակում է, այստեղ նստած մարդիկ չեն պատկերացնում դա, ազգային ժողովից դուրս եմ եկել, չեն պատկերացնում, որ երկիրը այդ վիճակում է, խնդում, ուրախանում, բանանում է շարժումը, շարժմանը ձեռ առնում, ասում դե ինչ ա եղել, նորմալ էլի, հա Արցախը կորցին մի հատ ով արեցի, մի հատ երկիր ենք կորցել, որ միջև հիմա գժվում ենք, խելագարվում ենք, չենք կարողանում հանգիստ գիշերը քնենք, որ գիտենք մեր գերեզմանները, մեր սրբավայրերը, մեր տները, մեր հուշարձանները ճշնամու ձեռքում են, այս մարդկանց համար խնդիր չկա, բայց մենք հակառակը հայրենատեր մարդկանցով հավաքված պետք է բացառիկ նվիրվածություն ցույց տան, ոչ թե անձրևա, կարկուտա, բա արևը գլխիս ա խփում, բայ չգնամ ես իմ 16 ժամը քնեմ, չէ, պետք է պիտի չքնենք էլ, պիտի մնանք էլ, պիտի միջևերս պայքարենք էլ, առաջի գծումը լնենք, ամեն մարդ պիտի իրեն կտրտի առաջի գծումը լնելու համար, ասի
Ես պետք է լեմ առաջի գծում, ես պետք է ամենաշատը պայքարեմ, ես պետք է ամենաշատը կռիվ տամ, եթե ոչ ես, ապա ով, այ եթե առաջնորդվենք այդ սկզբունքով, ամեն ինչ փայլուն կլի, լավ կլի, բայց եթե առաջնորդվենք, չէ, թող է մեկը գնա, է մեկը թող գնա պայքարի, է մեկը գնա անընդհատ ակցիաներին մասնակցի, գնա, չգիտեմ, պիկետներ անի, անկում գիշերներ անցկացնի, իր առողջության հաշվին, բան ես էլ մտածեմ, տեսնեմ, դիրքավորվեմ, որ ժամանակն է իմ պահը, կամ որ ես այդ բարիկներից օգտվեմ, չակերտավոր, չէ, էստե ծրպազանը հենց դրա համար էր ասում, առանց ակնկալիքի դրա համար էր ասում, առանց ակնկալիքի շարժումը հենց դրա էլի նկատի ուներ, որ մեկ մեր ակնկալիքն է, մեկն է, պետություն հայրենիք ունենալը, որից որ մեզ մարդիկ մեզ զրկել են, փաստացի զրկել են և շարունակում են այդ զրկման պրոցեսը, ինչ Ալիևը դրանից ավելի բարի է դառնում, թե այդ պահանջներն են քչանում, Քյազի բռնել է ինչ ուզենի, եթե ուզում ա ստանա, այլ։ Շատ լավ, շնորհակալ եմ։